Մեծար գնահատակ, հարգելի գործընկերներ, ես համաձայն եմ այստեղ հնչողային տեսակետին, այո, որ ազգային ժողովի քաղաքական ամբիոնը պետք է օգտագործել գաղափարների բախման ծրագրային դրույթներ քննարկման համար, բայց ես դեմ եմ այն գործելավոչին, որ կարելի է ուղղակի փաստերը ներկայացնել խեղաթյուրված կերպով. Ես ելույթի անհրաժեշտությունը տեսա կապված տեղական ինքնակառավարման մասին օրենքի հետ կապված հարցադրումից, որը հնչեց Տիկին Կյուրեղյան ձեր կողմից. Ես ուզում եմ ուղղակի մի փոքր պարզաբանում տալ, եթե ձեր մոտ հյուրն կալում է առաջացել և տպավորություն է ստեղծվել, որ 2020 թվականի հունիսին կատարված փոփոխություններով կատարվել է հակասահմանադրական, ընդունվել է հակասահմանադրական օրենք, և հակասահմանադրականությունը այն է, որ վարչապետին տրվել են նոր լիազորություններ, ես ուզում եմ ուղղակի հիշեցնել հետևյալը. Տեղական ինքնակառավարման մասին օրենքը ընդունվել է 2002 թվականին, որի 75-րդ հոդվածը հստակ ամրագրում է հետևյալը, և այս դրույթը գործում է նաև այսօրվա խմբագրության տարբերակում, որ միջև համայնքի նորընտրի ղեկավարի իր պարտականությունը է ստանձնումը, քաղաքային համայնքում վարչապետն է նշանակում պաշտոնակատար, գյուղական համայնքներում մարզպետը։ 2016 թվականին տեղական ինքնակառավարման մասին օրենքը ենթարկվել է, նա մի շարք հոդվածներ ենթարկվել են էական փոփոխությունների, ինչի արդյունքում օրենքը խմբագրվել է նոր տարբերակով։ Եվ այս նոր խմբագրված տարբերակի արդեն 27-րդ հոդվածում կրկնվում է այն նույն ձևակերպումը, որը ես հիմա հնչեցրեցի։ Այսինքն 2002 թվականից մինչ օրս վարչապետը ունեցել է քաղաքային համայնքներում համայնքի ղեկավարի պաշտոնակատար նշանակելու իրավունք, որը բխում է նաև նրա սահմանադրական իրավական կարգավորումներից։ Եվ եթե ուշադրություն դարձնենք, թե երբ է այս կարգավորումը ընդունվել, 2020 թվականի հունիսի 18-ին, ինչը նշանակում է, որ մենք ունեինք տիմերի ընտրություններ և ունեինք համայնքի ղեկավարներ, որոնց լիազորությունների ժամկետը ավարտվում էր, սակայն COVID-ի համավարակով պայմանավորված տիմ ընտրություններ տեղի չեն ունեցել և անհրաժեշտություն է առաջացել անել հետևյալ կարգավորումը, որ եթե համայնքի ղեկավարի լիազորությունների ժամկետը ավարտվում է, սակայն ընտրություններ տեղի չեն ունենում որպես այդպիսին, ապա անալոգիայով նույն կարգավորումը քաղաքային համայնքի դեպքում վարչապետ, գյուղական համայնքի դեպքում մարզպետ, նշանակում են պաշտոնակատարներ մինչև օրենքով սահմանված կարգով նրանց կողմից իրենց լիազորությունների ստանձնումը։ Հետևաբար ես կարծում եմ, որ այս կարգավորումը ամենևին չի հակասում ուրեմն տեղական ինքնակառավարման մասին եվրոպական խարտիայի ուտրիխտի արձանագրությանը, այն մասով, որ այս արձանագրությունը մասնակցային կառավարման մասին է, բայց մասնակցայինության մասին մենք խոսում ենք այն դեպքում, երբ որ մենք ունենում ենք օրենքով ձևավորված տիմեր, բայց եթե մենք չունենք դեր ձևավորված տիմը և ունենք տիմի համար արգելքներ, խոչընդոտներ տիմ ձևավորելու, հետևաբար այս կարգավորումը որևէ հակասության մեջ չի մտում ձեր նշած արձանագրության հետ, այն 2020 թվականից մինչ օրս չի դրել կասկածի տակ դրա հակասահմանադրականությունը և ուղղակի սիրողական գնահատական տալ և ասել այս հակասահմանադրականը, դա դարձել ուղղակի մեզ մոտ վերջերս նորմա, այն ինչը մեր քիմքին հարիր չէ, ուղղակի մենք որակում ենք որպես հակասահմանադրական, բայց հակասահմանադրականության մասին սահմանադրական դատանի իրավական ակտ որպես այդպիսին բացակայում է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Արմեն Գևորգյան։